Norken ki dörnenen des vats vats Papanelu ayreni ki andore meknumen sarayusyan Arçevum sareru çanapar Arçevum yerkutari dajvar Քանի որ բնանա չայնի ու բայց վայն եղավ տարավ կարգո հանգարց դիք կդել եմ Ես էի այդու Քաջիկներ ահա Հակոբյաններ Հակոբյանները ծերը դեղը Ինչ է եղել Մինա ջան ծրարը չկա Ինչ ծրար Այս սրանման ծրար էր Մեկ առնց հարցնելու վերցրել է պահարանից Այսօր առավոտը նայել եմ կար հիմա արդեն չկա Քսես առավոտը եղել է հա Հա Հետա դու զգալ էլի Նամակը գրել է հետո քաջիկի ծրարով եկել է դրել մեջը ուղարկել է Բշտիկյանին Աստորան մեր վաշտից է այդ կռիսը։ Հլը պարս չէ։ Վաշտը շարենք տենանքով ակաջիկի ձեր արվերցրել։ Որապա։ Հա, նամակների յաշիկը պեր կաջիկին է սակա։ Մեղավ։ Նամակների յաշիկի ինչ է սանում։ Նայն կաջիկի նամակը մեջ է, թե չէ։ Կախրազ արիտն է, իրանց վաշտի դեմը կպաջեմ, միադեմ նոր ճոգեմ, որը որից էլ ու է։ Լևոն Հակոբյանը կո հետուտ ինչ ունի։ Չգիտեմ։ Մե չարջ չի ծագի, ինչի ենց կու կրբանը տպերը ստեղեց է կու մաշտի է։ Ծագել է։ Տղեք եկեք լսան, Մուսայինը կանչում է։ Պետք է փորձը սկսենք։ Ինչ փորձ։ Այդ ներկայացման էլի։ Ես եկամ։ Հա։ Ախպեր ճնջեք ինձ այդ ցուցակից, ես չկամ։ Ես էսա կգամ։ Դեպի դրա մեջ ինչ կա որ մենք։ Արման այդ հարցը փակված է, չկամ ես։ Ալենա է կուգից այդ կաստը։ Չէ։ Ուֆ։ Աստա։ Իմ ծրարից այդտեղ չկա։ Այդ ինձ մերոնք էին ուղարկել։ Այդ ծրարից այդտեղի չայնում չեն ծախ։ Լավ գնա։ Բայց կլնի չէ իմ ծրարը։ Դասեցին գնա էլի վա։ Բշտիկյանի մոտի ծրարն ունենայինք, ջոգենք այդ տերարիստը մեր վաշտի ձեղը թե չէ։ Սամոն չի տեսել ծրարը։ Քարջիկի ծրարը ցստան Սամոյին թո ասի, եթե տեսենք ջոգի։ Չէ, եկեք Սամոյին հագիս թողնենք, ծուրանդակին կանչենք։ Սա զանգեմ ասեմ գա։ Տենոս մեր վաշտից կլնի տանողը։ Եվերասի ապջան։ Դետեկտիվ կինո նոր սկսվիկ է։ Լևոն, ես ինչ պատմության մեջ ես ընկել։ Դու որտեղ ես գիտես։ Մի քիչ առաջ տավում էի, լսեցի, որ քո մոտ Մուսայելյանի դրամապանակն են գտել։ Դե փող էր պետք, ես էլ վերցրեցի Մուսայելյանի դրամապանակը։ Լավ, իսկ չգիտեք ով կարար նմաստորություն առած լիներ։ Կասկածյալ կա, բայց դեռ հաստատ չի։ Ո՞վ է։ Դա կարևոր չի։ Ամենայն դեպս նենց մեկն է, որին ես խանգարում եմ։
Իմունս պայծանալ էր։ Արիստել արա։ Ասում եմ Արիստելը։ Ես ուզում էր ինձ կցած լնեիր։ Հայ ուլուտ։ Հայ շակալ։ Հայ ուլուտ ու շակալ։ Ես ինչիս տել ապշեք սալվե։ Ստես պասի եսը կասեմ գան կեստից անվճար ավակում գանեն։ Դեղ չտես։ Պապիկին ես գոլցը դե։ Չէ։ Բա։ Հեջ։ Ոնց հեջ։ Աշկիս դու քո ճիշտն ես գոլցը դե։ Հանա ինչ էլ է, ասեի մնանք, զբերդ ես գոլցը դե։ Հա, գտել ես։ Հանա լուտ զբերդ ես գոլցը դե։ Հա, հարաբաշ ճեպս էր է։ Յո։ Ուվ արա, ուվ։ Մարդել իրա հարստությանը տենց վերաբերվի։ Հազար անգամ ասի դրանք դուր ինձ, քեզ 2 կիլո խնձոր տամ, ճուզիր։ Հա, բայց որտե՞ղ եմ գցի, հա, դի ինձ ոնց կլի յանի արա։ Ինձ լսես մի հատ վազող տողով հայտարարություն կտես։ Արա, ի՞նչ վազող տող է դու էլ արա։ Հաստատ բան եմ ասում, լավի աշխատող մոմենտա։ Մի հատ թույն կինոյի վաղտ այդ տողը վազեցնում ես ու պարծավ։ Վազող տողը թողեց ո՞վ է կինո նայելու։ Շատ լուրջ բան այդ վազող տողը։ Լասում այս տարի Օսկարին վազող տողն են ներկայացրել։ Ու մեջ շանս էր կա, որ կհաղթի, գիտես։ Բայց հենց արա, իսիս ոնց կլի արա, իսիս որ չգտա, ես չգիտեմ երևի, ախր այդ պատուս հուշանը վերն է, էտի արա։ Ոնց արա, պատուս զբերն է, էտի։ Հա, ինչ։ Հա, հեչ։ Հալետ, ծարար ծուստուր։ Մուշադին է։ Պշտի այն, որ նամակ ես տարե։ Հետ ծարարը սոր նման եղել է։ Ոնց որ սրան նման էր։ Ոնց որ թե սրանից էր։ Դե տես չեմ իշում։ Բա դուք ինչի ուշադիր չեք։ Վշտաբի դեմը բերում բանման են գցում։ Մակար ջան, ես ներսը մաքրություն էի անում, չեմ տեսել։ Ոբշեմ քսես նման էր։ Հա։ Լավ, գնա։ Բայց ինչի այն նամակը հայտնվել Բշտիկյանի մոտ։ Արա դա սպան իրելի քո ծրարովի։ Բայց ես այսօր 2 հատ նամակ պետք գրեի, չէ՞։ Արա, արա, գետս քեզ ծրար կառնես։ Նամակները դա կգրես։ Նվնվոցդ էլ չլսեմ։ Ապես ավաշտը շարելու եմ։ Եթե չհասեցին ով այդ ծրարը տարե, մի երկու թթուբար ասելու եմ։ Չէ, չափչան, դες բան չեն ես։ Ես մոդարապես մեր վաշտից արդեն մեկին կասկածեմ։ Ես էլ եմ մեկին կասկածում։ Հակոբյանին։ Բայց դե հələ հաստատ բան չի դենք, էլի։ Ծրարները, իր նմանները դիք շատ քիչ է։ Այդիկ լուրջիմ չէ, էլի, որ հասկնանք ով է եղել Քրիսյոնակը։ Քրիսյոնակը էդի ցիծը։ Ոբշեմ գտնենք։ Ուր։ Մարտի կերտա որ գտնի հանցագործը։ Օպերացիան արդեն սկսվել է, չէ՞։ Նաև արուժը շիշկեն է։ Կաշվի ձեռնոցները կարգի, սև ագնոցները կտնես, սև մոտոյով կերտա ուղի հանցագործես տուն։ Մինչ դու վախտաս գտնում կատականելու։ Նոպայա, սպես Պերնետոնիգը, Պերնետոնիգը։ Միերա։ Գիտես ինչ ես սպես ուրախ։ Ալեսանջի։ Ինչի։ Մենք էլ փող գտնենք։ Քիշմել ավել։ Հակոբյան ուրա։ Կազարմենը։ Ասո լսի։ Իմ համար Հակոբյանի մոտ ասեմ մարդյութի կապակցության փող ենք հավաքում, դու 1000 դրամ իսկ կտաս։ Հետո ես էլի քեզ հետ կտամ։ Ուզում ջոգեմ այդ կռիսի մոտ փող կա թե չէ։ Հարց չկա։ Չունեմ, սաղ փողերը ծախսել եմ։ Ո՞նց ծախսել եք։ Որտե՞ս ծախսել։ Վարուժ, ուր է այդ փողը։ Ուր է ծնարանը, 20 կստեմ քեզ զեն անի։ Ինչ ծրար։ Ուր է բումաժնի, կար այդ չադուկ։ Բարուժ, բարուժ վեր։ Ես լղկեմ քեզ, սորո։ Հակոբյան, ես այդ փողերը քո ձեռը բռնելու եմ։
Ախր ի՞նչ փող է։ Գնա, գնա։